Նաև մեր պաշտպանական խնդիրների մեջ ներառեն։ Խնդրեմ, պարոնության դիմում։ Ողջունում եմ բոլորիդ, խորհրդակցության արգելի մասնակիցներ, պարոն Քոչարյան, ես զեկուցում, որ 44-օրյա պատերազմից հետո զինվորական կոմիսարիատները իրենց պատմության մեջ առաջին անգամ սկսել են Երամսյա վարժական հավաքներ, մենք արդեն իսկ երկու վարժական հավաքներ անց են կացրել, խոսքը Երամսյայինն է, պլյուս դրան 7-օրյա և 10-օրյա հավաքներ մասնագետների վերապատրաստում։ Կուզեմ նշեմ, որ առաջի երկու Երամսյա վարժական հավաքները մենք անց են կացրել, ավարտել ենք, այս պայդրությամբ երրորդը արդեն ընթացքի մեջ է, արդեն ես թվային տոյաներ չգիտեմ, հնչացնեմ, չհնչացնեմ։ Այո, ես հասկացա։ Այո, քննարկումը շատ կարևոր է, որի համար ողջունում եմ։ Ասեմ, որ մտավախությունը, որ իրականում երամսավարժական հավաքներից խուսափողներ կան, ունենք և նախկին երամսավարժական հավաքներից, և այսօր, որ արդեն իսկ ծառայության մեջ են, ունեցել ենք թվականակ, չեմ ուզենա հնչեցնեմ թվականակը, բոլորի վերաբերյալ նյութերն ուղարկված են քնչական մարմիններին։ Ես քնդրեի ոստիկանությամբ պետի տեղականին, նաև փոխանակվենք մենք այդ տվյալներով, եթե կան նման մարդիկ, որոնք այս պայդրությամբ, որ պետք են երամսյա վարժական հավաքների, բայց չգիտեմ ինչ գործողություններով են զբաղվել, համագործակցենք, հայտնաբերենք, փորձենք բոլորին հետ վերադարձնել շարք։ Իրազեկ եմ բոլորին, նաև ամեն ամիս, մենք այս ամիս նում ենք նաև 7-օրյա և 10-օրյա վարժական հավաքներ։ Պարոն Քոչարյան, մյուս վարժական հավաքները մենք նախատեսել ենք թվականակը շատ մեծ օգոստոս ամսին և օգոստոսից մինչև դեկտեմբեր նորից 7-օրյա, 10-օրյա հավաքներով, այսինքն մեր պահեստազորը բոլոր կցագրված անձնակազմը, առաջին հերթին խնդիրը դրված է զորամասերին կցագրված անձնակազմը պատրաստելու, քանի որ միշտ կարծիքներ հնչել են, որ պահեստազորը պատրաստ չեն եղել, զորքերում պատրաստություն այն քեզ չի եղել, որպեսզի մենք կարողանանք ճիշտ օգտագործենք, դրա համար բոլորը պահեստազորում հաշվառված մարդիկ, մեր սիրելի հայրենակիցները, բոլորը պարտավոր են անցնել վարժական հավաքներով, որպեսզի ունենք օրինակներ բերեմ, օրորի գիտենք, որ գնալով սպառազինություն, ռազմական տեխնիկա, կապի միջոցներ արդիականացվում են, և մարդը եթե ծառայել է 2-3 տարի առաջ, նա նոր տեխնիկային ծանոթանալու համար վարժական հավաքների հիմնական նպատակը դա է, ծանոթացնել, որպեսզի մարտական գործողությունների ժամանակ մեր պահեստազորները լինեն պատրաստ վիճակում։ Այո, հնչեց նաև ծառայությունից ազատված մարդիկ, որոնք ազատվել են պարտադիր ժամկետային ծառայությունից և կարող են գտնվել չգիտեմ այլ վայրերում, ես պատրաստ եմ բոլոր բաց քննարկումները, բոլորի հիմքերը վերանելու, եթե օրենքը թույլ է տալիս, նաև քննարկենք ինչ ինչ պատճառներով են ազատվել զինվորական ծառայությունից։ Ուզում եմ տեղեկացնեմ, որ բացի կցագրված անձնակազմը պահեստազորում հաշվառված զորավակային տարիքի բոլոր մարդիկ անխտիր, բոլորն անցնելու են վարժական երամսյա հավաքներով և 7-10-օրյա վարժական հավաքներով։ Իսկ խուսափողների մասով ես կոչ եմ անում նաև մեր քաղաքացիներին, որ բոլորն են մասնակցեն երամսյա և պահեստազորի պատրաստականության շրջանակում բոլոր միջոցառումներին, որը միտված է մեր բանակի հզորացմանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ավստանդիրյան, ես կարծում եմ, որ զինվորական ոստիկանության պետին կուզեի լսի, ուզում եմ շնորհավորենք մենք մեր զինվորական